Ենք հավաքվել կյանքի թելադրանքով։ Ընդհանրապես ճիշտ մարդը ունենում է իր գործելակերպը, իր սկզբունքները, ելակետն ու ընթացքը, գործողության հստակ պատկերացումներ, բայց երբեմն կյանքը նաև թելադրում է ինչ-որ բաներ։ Ես դա մի քիչ ուզում եմ տարբերակել, դա պատահապաշտություն չի, այլ կյանքի ստեղծած, իրավիճակի ստեղծած դրվագներին արձանագրելու պարտավորություն։ Մենք երկու շաբաթ առաջ դատախազությանը ներկայացրել ենք այս գրությունը։ Հայտարարություն կոռուպցիոն հանցագործության վերաբերյալ 21 փետրվարի 2024 թվական։ Սույն հայտարարությունը վերաբերում է այն իրողությանը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից դեռևս 20 թվականից սկսված եւ այդպես էլ կյանքի չկոչված սահմանադրական բարեփոխումների գործը իրականում ծավալուն խմբակային կոռուպցիոն հանցագործության գողացածկույթ է։ Անձամբ իմ, ինչպես նաև Հայաստանի բազմաթիվ քաղաքական ուժերի եւ փետրվարի 18-ին ազատության հրապարակում տեղի ունեցած հանդիպմանը մասնակցած բազմաթիվ քաղաքացիների անունից ազդարարում եմ Հայաստան պետության բոլոր իրավապահները, այդ թվում այստեղ կանգնած ոստիկանները, պարտավոր են անհապաղ միջոցներ ձեռնարկել պետության իրավական բովանդակության դեմ ուղված, պետությանը հսկայական վնասներ պատճառած, որպեսզի մեր կապարանոց չլինի, ասեմ, 200 միլիոն դրամից ավելի, շատ ավելի, այս շարունակական հանցագործությունը կասեցնելու եւ մեղավորներին պատժելու ուղղությամբ, նկատի ունեմ իրավապահները սա պետքյան են, ոչ թե մենք պետք է դիմեինք դատախազություն, այլ դատախազությունը ինքը պետք է արդեն գործ հարուցած լիներ, գոնե հարցումներ ուղարկած լիներ, այս ինչ եղավ, նորմատիվ ակտ եք ընդունել, Հայաստանը իրավական պետություն է, դուք պետք է ձեր ընդունած նորմատիվ իրավական ակտերը կատարեք ամենայն բարեխղճությամբ։ Անցյալ տարվա հունիսին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը իմ հայտարարությունն առայն, որ խախտված է հայաթակարգի համար սահմանված ժամկետը, դեկտեմբեր 2022 թվական, դա էր ժամկետը, գլխավոր դատախազությունը փոխանցել է քննչական կոմիտե, սակայն այն անհետևանք ավելին անարձագանք է մնացել։ Այսօր արդեն խախտված է նաև նախագիծը ներկայացնելու ժամկետը։ Նախագիծը պետք է ներկայացվեր 23 թվականի հուլիսին, ավելի ճիշտ հունիսի վերջին։ Այսինքն չի կատարված իրավական ակտով վարչապետի որոշմամբ նախատեսված գործը, որի համար պետությունը հատկացրել է հարյուրավոր միլիոն դրամներ։ Գործ ունենք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությամբ նախատեսված մի շարք կոռուպցիոն հանցագործությունների հետ, ամենամեղմը անփութությունն է եւ իշխանության չարաշահում, ապօրինի աշխատավարձերի ստացում, ապօրինի աշխատավարձերի տրամադրում, իրավական ակտի աղավաղում, բովանդակության եւ այլն եւ այլն։ Սակայն ամենակարևորն այն է, որ այս կոռուպցիան խումբը ոտնձգություն է կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության սրբության սրբոց, այսինքն անփոփոխելի Հայաստանը իրավական պետություն է դրույթի դեմ։ Հույս ենք այդտում, որ ՀՀ գլխավոր դատախազությունը կգիտակցի իր պատասխանատվությունը եւ այս անգամ հետևողական կլինի իր պարտականությունները կատարելու հարցում։ Ես եմ ստորագրել, բայց այստեղ նշված է, որ ոչ միայն իմ անունից։ Մենք այսօր այստեղ եկել ենք անմիջականորեն հանրության ներկայությամբ, մամուլի պատասխանատուների ներկայությամբ, դատախազությունից պատասխան ստանալու։ Ունենք պայմանավորվածություն, գիտենք, որ Աննա Վարդապետյանը, ներողամիտ եղեք, որ երբեմն անցյալում ասել եմ Աննա Վարդանյան, Աննա Վարդապետյանը Հայաստանում չէ, ոմանք ասեցին փախել է, ես այդ կարծիքին չեմ, երևի գործերի վերումով է գնացել, բայց իր օգնականը Թեհմինե Մկրտչյան, հիմա ուր որ է ճիշտի եւ կասի, թե ինչ ընթացքի մեջ է, եթե ճիշտի, չեմ կարծում, որ եկել է այստեղ, հա, ուրեմն հիմա ճիշտի, որովհետեւ ասել է ճիշտի, կասի, կպարզի եւ մեզ կտեղեկացնի, թե ինչ ընթացքի մեջ է։ Մինչ այդ ես Խաչիկ Մանուկյանին խնդրում եմ ստանձնել մեր հավաքապետի պարտականությունները։
Բարև սիրելի ներկաներ, ես հիվայիշեցի մի դեպք, երբ Իգոր Մուրադյանը եկել էր հանդիպելու Հարիկյանին և ասաց սիրելի բարույթ, եթե անգամ մի հոգի քեզ լսի, ես խնդրում եմ դու քո ձայնը հնչեցնես, որպեսզի աշխարհը իմանա, որ կա ազատություն, որ կա մեկը, ով իր երկրի անկախության համար բացահայտ պայքար է մղում. Այսօր եթե պարոն Հարիկյանը եկել է և հայց է ներկայացրել դատախազություն, ուրեմն դրա անհրաժեշտությունը կա. Ես ուզում եմ ակունքը ասել, երբ միասին Դաշինքը գրքույկ հրապարակեց, որտեղ 100 պատճառ է բերում, որի համար պիտի հեռանա վարչապետը, Հարիկյանը ասաց, այս եղած ուրեմն պատճառներից ամեն մեկը բավական է, որպեսզի հայտնվի իրավական համակարգի առաջ, դատարանի առաջ, որովհետև այդ հանցանքները պահանջում են պատիժ, պահանջում են կամ էլ արդարացում, և հիմա կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի իրավաբանորեն լուծում տան այս հարցին, և ես շատ ուզում եմ մեր ժողովուրդը լսելով, այ հիմա համացանցով կտարածվի, տարբեր եթերներով կտարածվի, տեր կանգնեն իրենց երկրի ճակատագրին, իրենցից են այդ գումարները փախցնում, իրենց համար այդ սահմանները, իրենց սահմաններն են տարածքները հանձնում, իրենց հայրենիքն են հոշոտում մեր բոլորից, և եթե մենք իհարկե գիտենք, որ ազգային գործիչը իր պատանեկական տարիքից պայքարել է իր ազգի և երկրի համար, և այսօր էլ շարունակում է պայքարել, բայց պիտի գանք, համախմբենք. Ես ցավով նկատում եմ, որ տրանսֆորմացիայի է ենթարկվել մեր հասարակությունը, ես ցավով տեսնում եմ, որ կլոունների հետևից տասնյակ հազարաններով գնում են, և դրա ապացույցը եղավ նաև երևանյան ընտրությունները, երբ մի կլոուն եկավ խաբեց, ասաց հիմա էլ ընտրություն եմ, ուրեմն դրանից առաջ սևերի սպիտակների էր բաժանել, այդ ժամանակ տրոհել էր պետք, իր պապաները ասել էին գնա տրոհի հայերին, հիմա էլ ասում չէ, հիմա էլ ընդդիմություն եմ, հիմա էլ ես, այսինքն բոլոր դաշտերն են ուզում վերցնել և ոչինչ չթողեն, սիրելի հայեր, եկեք, միացեք շարժմանը, եկեք տեր կանգնեք ձեր ճակատագրին, հակառակ դեպքում ուրիշներն են այն տնորինելու, մեզ հետ է այսօր մեր սիրելի գործիչներից Էդգար Ղազարյանը, սիրով ձայնը փոխանցում եմ իրեն, սիրելի Էդգար. Մեր աննահանջ գործիչներից մեկը, խնդրեմ. Սիրելի հայրենակիցներ, ես այսօր միացել եմ ազգային ինքնորոշում միավորման նախաձեռնությանը, կապված Հայաստանի վարչապետի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու պահանջին, որը մինչ օրս չիրականացվել դատախազության և այլ իրավապահ մարմինների գործողությունների հետևանքով, սակայն այս առիթը հարմար հնարավորություն է վերհիշելու և բարձրաձայնելու բոլոր այլ այն ենթադրյալ հանցագործությունների համար, որոնք կատարել է հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին և ազատության մեջ գտնվող ամենավտանգավոր հանցագործը Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հսկայական հանցագործություններ է կատարել մեր պետության և ժողովրդի դեմ, գերազանցելով իր լիազորությունները։ Նա իրավասություն չուներ ստորագրելու դեռևս նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, սակայն նա ստորագրել այդ փաստաթուղթը և Արցախի Հանրապետության իրավազորության ներքո գտնվող հսկայական տարածքներ առանց Արցախի իշխանությունների և Արցախի ժողովրդի կարծիքը հարցնելու հանձնել է ադրբեջանական տնօրինությանը։ Նա դրանից հետո իրականացրել է այլ բազմաթիվ հանցագործություններ, այդ թվում պետական դավաճանություն, որը օրենքով նկարագրվում է իբրև թշնամու կողմը անցնելը և թշնամուն պետական գաղտնիք հանդիսացող տեղեկություններ տրամադրելը։ Եվ Նիկոլ Փաշինյանը, և ազգային անվտանգության ծառայությունը բազմիցս պաշտոնական հայտարարություններով և հաղորդագրություններով խոստովանել են, որ նրանք Ադրբեջանին են փոխանցել ականապատ դաշտերի քարտեզներ, որոնք ռազմական բնույթի հուժ գաղտնի տեղեկություններ են։ Պետական գաղտնիք հանդիսացող տեղեկությունները ճշտամուն փոխանցելը քրեական օրենսգրքով նկարագրվում է իբրև պետական դավաճանություն։ Պետական դավաճանություն է նաև ճշտամու կողմն անցնել, այսինքն նա ստացել է նրա զգուշակցությունը և ոչ թե նա մեր ժողովրդի վստահությունը, իշխանությունը իրագործելու ոչ թե Իլհամ Ալիևի պահանջները, այլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական խոստումները։ Իսկ այդ խոստումները և նրա հիմիկվա գործունեությունը իրար հետ բացարձակապես որևէ առնչություն չունեն։
Այսինքն նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ քաղաքացիական պայմանագիր, պայմանական անունը կրող կազմակերպած հանցավոր խումբը խաբեությամբ տիրացել է մեր ժողովրդի օրինական իշխանությունը եւ այդ իշխանությունը չարամտորեն ծառայեցնում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի դեմ ճշտամաբար տրամադրված պետությունների շահերին։ Դա ուղիղ հանցագործություն է, որի համար նա պետք է պատասխանատվության ենթարկվի։ Քրեական օրենսգիրքը նախատեսում է նաև հոդվածներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության դեմ հայտարարությունների եւ դրանով պայմանավորված գործողությունների իրականացման համար։ Այս պահին ադրբեջանական ուժերը ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոչ մի քայլ չի ձեռնարկում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը ապահովելու ուղղությամբ։ Սա իր հերթին պետական հանցագործություն է։ Այս ամենի համար անհրաժեշտ է, որպեսզի գլխավոր դատախազը բոլոր այս ենթադրյալ հանցագործություններով նախաձեռնի քրեական վարույթներ, դրանցում որպես մեղադրյալ ներգրավի վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ հաշվի առնելով նրա կատարած հանցագործությունների ծանր բնույթը, վտանգավորության աստիճանը, ինչպես նաև իր ազատության մեջ գտնվելու վտանգավորության աստիճանը, որը ծնում է նոր առավել ծանր հանցագործություններ, անապաղ պետք է միջնորդություն ներկայացվի դատարան նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու համար։ Իդեպ ասեմ, որ Հայաստանի վարչապետը եւ կառավարության մյուս անդամները չեն օգտվում անձեռնմխելության իրավունքից, այսինքն այդ որոշումը կարող է կայացվել անմիջապես առանց որևէ այլ մարմնի, այդ թվում առանց ազգային ժողովի համաձայնության։ Եվ եթե դատախազությունը այլ իրավապահ մարմինները ձերբակալում են, ենթադրենք էկոնոմիկայի նախարարին, էկոնոմիկայի փոխնախարարին, այլ պաշտոնյաների առավել պարզ, առավել իրենց կայսրած կատարածի համար ոչ վտանգավոր բնույթի ծանր հանցագործությունների համար, ապա հարց առաջանում, թե ինչու են ազատության մեջ գտնվում ավելի ծանր վտանգավորություն, վտանգավորության ծան հետևանքներով ավելի ծանր հանցագործություններ կատարած պաշտոնատար անձինք, Հայաստանի վարչապետ, հայ ժողովրդի պատմության ամենամեծ ճշտամի եւ հայրենիքի գող Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն։